Բարիերեք ահարգելի հեռուստատիտողներ, եթերում ես եմ եւ այսօր խոսելու ենք ոչ միայն մշակույթից, որովհետեւ այսօրվա հյուրս մի հետաքրքիր դերասան է Գևոր Գրիգորյանը, ով չգիտես ինչու որոշեց զբաղվել սպորտով, այն էլ ալպինիզմով։ Շնորհակալ եմ Գևորգ հյուրս լինելու համար։ Դուք բոլորովին վերջերս վերադարձել եք Կիրգիզիայից Հայաստան եւ ուզում եմ ավելի մանրամասն սկզբում խոսենք ձեր գուցե նոր ստեղծված հետաքրքրությունից կամ նախասիրությունից կամ արդեն պրոֆեսիոնալ մոտեցումից։ Բարև ձեզ, շնորհակալ եմ շատ հրավերի համար։ Հա, վերադարձել եմ երկու շաբաթ առաջ Կիրգիզիայից։ Հրաշք սիրուն երկիր էր, շատ սիրուն է։ Ընդհանրապես շատ հետաքրքիր ճանապարհորդություն էր ընդհանուր։ Ինչու որոշեցիք ալպինիզմ, դերասան, ալպինիստ, ինչ-որ մի քիչ շատ չեն, իրարից բավականին հեռու են։ Ծառեր միշտ եմ սիրել։ Առաջին անգամ ծառ բարձրացել եմ պապիկիս հետ 2-3 տարեկանում, իշխանասարն ա եղել։ Այսինքն ծառերի հետ կապ անընդհատ եղել է, բայց որպես այդպիսին ինչ-որ ավելի պրոֆեսիոնալ մոտեցում անցած տարի սկսվեց, ընկերս Դավիթ Հակոբյան դերասան, ինձ թվում է բոլորը ճանաչում են, Դավիթն էր գնում սարեր, Արարատ էր բարձրացել, իմացա դրա մասին, ինձ ոգևորվեցի, սկսվեց ու ինչ-որ տենց շարունակվեց։ Բայց առհասարակ դուք էքստրիմիստ սիրահար եք, որովհետև ես գիտեմ, որ դուք նաև մոտոցիկլետ եք վարում, դուք ավելի շատ այդ ակտիվ կյանքի սիրահար եք։ Ճիշտն ասած չէ, դրա մեջ էքստրիմ ման չեմ գալիս, ուղղակի ինքը ալպինիզմ ինքն իրանով էքստրիմալ զբաղվում հասկանում, բայց ես էքստրիմը չեմ դրա մեջ ման գալիս, էքստրիմը չի ձգում։ Բա, որը։ Այդ հարցի պատասխանը ես դրիվ ամբողջական չունեմ, ճիշտ ասացելը ձևավորած նաև իմ համար չունեմ։ Գուցե հաղթահարումը։ Շատ, նաև ինքդ քեզ հաղթահարելը, դա դանդաթար է, ամբողջ պրոցեսը քեզ հաղթահարելը։ Բայց մնացածը չգիտեմ, նաև եմ, որ երևի տեսնում ես այն, ինչ որ մնացածին հասանելի չի կարելի ասել, որովհետև իհարկե, երբ որ այդ բարձրությունից նայում ես մեր այս մոլորակին, ոչ մի մարդու արած, մարդու կպած, փոխած չի երևում այնտեղից ու բնությունը այնպես է, ոնց որ ինքը կա, ոնց որ ստեղծվել է հրաշքը, այո։ Լավ, բարձրություն ասացիք, ուզում եմ անդրադառնանք, եթե թույլ կտաք, որ սարը հաղթահարեցիք, որ բարձրությունները հաղթահարեցիք եւ դա ձեզ ինչ տվեց վերջապես։ Պլանավորած էր սկզբից 3 սար 7000 մետրից բարձր, Պիկ Լենինը, Պիկ Խանտենգրի ու Պիկ Պաբեդի, առաջինը Լենինն էր, Լենինը չհաջողվեց, հասանք 6100 մետր, եղանակը թույլ չտվեց անգամ փորձել, այսինքն շտուրմ են ասում, վերջի որ գագաթ բարձրանալու փորձը անգամ չեղավ, մետր ու կես 2 մետր տեսանելիություն էր ուժեղ քամի ուզում, չենք է փորձել, իջանք, հետո տեղափոխվեցինք ուրիշ լեռնաշղթա, Լենինը Պամիրի լեռնաշղթա հիմա։ Տեղափոխվեցինք ուրիշ քաղաք, Բիշկեկ, հետո Կարկարա, այնտեղից ուղղաթիռով Տյանշանի լեռնաշղթա, ու առաջի լեռը Խանտենգրին էր։ Խանտենգրի վերելքը հաջող ստացվեց, ու այդ անցանք արդեն Պիկ Պաբեդային։ Ահա։ Ամենից դժվարը ո՞րն էր, որ տրվեց ձեզ։ Պաբեդան։ Պաբեդան մենակ իմ համար չէ, ինքն ընդհանրապես աշխարհում այսօր երևի ամենաբարձրն է, այնց շատ հանգամանքներ հաշվի առնելով կարելի ասել ամենաբարձրն է, բարդ է Էվերեստից, բարդ է նաև K2-ից։ Իսկապես նաև Էվերեստից, այո։ Էվերեստից, հա, Էվերեստից ինքը բավականին բարդ է, իրան մի հարթակի վրա դնում էին Չոգորի սարի հետ, K2-ս են նաև ասում, համարվում էր Չոգորին ամենաբարձրը, բայց հիմա շատ տուրիստների պատճառով, լավ ասենք, սարը լրիվ մշակված է, պարաններ հարմա, այսինքն բարձրանալու համար հեշտացրած է ամեն ինչ, ու 4 սպորտսմեն Շվեցիայից անցած տարի բարձրացել էին առանց թթվածին Չոգորի, իսկ այնտեղ ասեմ բարձրությունը 8600 է, ինքը աշխարհում երկրորդ է, խնդիր առաջացել, այո, Էվերեստից հետո երկրորդ սարն է բարձրությամբ, բարձրացել էին Չոգորի, հետո Պաբեդա, ու իրանք ոնց որ դրեցին, որ սոտեկի Պաբեդան ավելի բարդա հաստորեն։ Գերգ, ինչ տվեց ձեզ այս ամենը, որովհետև դուք բարձրացաք, հաղթահարեցիք ձեր առջև դրված այդ դժվարությունը, որը կարծում նաև գուցե ենթագիտակցություն դուք ձեր մեջ էիք գրիվ տալիս, կհաղթահարեք թե ոչ, կհաղթահարեք թե ոչ, լավ, ինչ տվեց, հաղթահարեցիք։ Ինչ տվեց,
փորձ, շատ-շատ մեծ փորձ տվեց լեռնագնացության։ Անփոխարինելի փորձ ես ասեմ, որովհետև ուրիշ տեղ, օրինակ Հայաստանում հնարավոր չի առնչվել նման իրավիճակների հետ։ Տվեց փորձ, տվեց նաև որոշակի ճանաչում տվեց լեռնագնացների մեջ։ Ճիշտ է, Պապիդան ինքը որպես այդպեսի հայտնի չի, որ Էվերեստ բոլորը գիտեն, բայց լեռնագնացների մեջ, ովքեր ընդհանուր թեմայից լավ տեղյակ են, ինքը բավականին մեծ ձեռքբերում է, ու իհարկե տենց, որ ասեմ, ուրախ չեմ, սուտ կլինի, այո, շատ ուրախ եմ, որ ստացվեց։ Վերջի 4 տարվա ընթացքում Սարի վրա մահացությունը 60% է։ Ինչ եք ասում։ Այսինքն բարձրացել են եւ չեն կարողացել հաղթահարել եւ իջնել, այո։ 6 հոգի բարձրացել է, 4 հոգի մահացել է։ Ահա։ 2020 թվականից սկսած էլի մինչեւ այսօր։ Ու ընդհանրապես տարիներ լինում են ոչ մեկ չի բարձրանում եղանակից ելնելով այնտեղ Սարի մի կողմը անապատը, մյուս կողմը բարձր լեռներ են։ Ու այդ տաք օդը ու սառը օդը հանդիպում են ոնց որ այդ Սարի վրա, ու այնտեղ եղանակը միշտ շատ վատ է, իսկ Սարի վրա անցկացնում է շատ երկար ժամանակ։ Մենք 11 օր ենք անցկացրել։ Զորը, այսինքն տարեկան այնտեղ եթե մի 5 օր ալինում լավ եղանակ, նշանակում է մնացած օրերին վատ եղանակով է ստիպված։ Փաստորեն։ Ես գիտեմ, որ դուք նաև վնասվածք եք ստացել։ Ինչ, այո, այո, Սարերում։ Ինչ էր վնասվել, ոնց եղավ։ Չէ, լուրջ վնասվածք չի եղել, ուղղակի ոտքսը հարվել, առաջի մոռացա պիկյուխին ենք բարձրացել 5138-ը բարձրություն, ինչքան հիշում եմ։ Իսկ այդ Սարերի ֆոնին ինքը տես չի հիշվել, չի տպավորվել։ Այդ կլիմայի վարժեցման համար ենք ոնց որ բարձրացել իջել։ Ոտքս էր հարվել ու այդ բարձրության վրա, իսկ ապրել ենք 4000-ից բարձր այդ սա 2 ամիսը, չի լավանում, ոչ մի վերք այնտեղ չի լավանում, ոնց որ ինքը 2 ամիսը անդադար մի քիչ նեղություն ատվել։ Փաստորեն։ Իսկ նման դեպքերում կան հնարավորություն իջեցնելու մարդուն Սարից, կամ ասենք ուղղաթիռ աշխատի այդ պահին, կապ հաստատեք, ասեք մենք ունենք վիրավոր կամ Աստված մի արածց է ինչ-որ ավելի լուրջ բան։ Կա հնարավորություն, կա, ուղղակի դա կնշանակել, որ իմ համար վերջացավ է։ Այո, այո։ Ժամանակը շատ ցուղ է, որովհետև Սարի այդ կոնկրետ այդ Սարի վրա բարձրանալու համար եղանակային պատուհանները շատ փոքր են տարվա ընթացքում, ասենք մի 15 օրվա ընթացքում է պետք սպասել այդ պատուհանին, ոնց որ չես կարող գնաս մի երկու շաբաթ մի քիչ հանգստանաս գասմատը փորձես։ Ես հասկացա, Գևոր, քարտս այլ է, օրինակ մեկ ուրիշ մասնակից իրեն լուրջ վնաս։ Այո, եթե ուղղաթիռ այնտեղ կյանքի ապահովագրություն կա, որը կարելի ասել պարտադիր է։ Պարտադիր չի, բայց ինձ թվում է մեծ իմանալություն է դա ճանաչելը, որովհետև այնտեղ ուղղաթիռով օգնություն ցույց տալ, եթե պետք է Սարի վրա ինչ, եթե հասանելի է իհարկե տեղը, եթե մինչև 6000 մետրը ուղղաթիռը կարա գա։ Էվակուացիա ասվածը կա, իհարկե մտնում է այդ ապահովագրության մեջ։ Ովքեր որ չեն անում, հետո իհարկե խնդիրներ են հանդիպում, որովհետև խնդիրներ ծագում են շատ անսպասելի։ Գերգ, ես եթե չեմ սխալվում, կարծեմ դուք ասացիք մեր հարցազրույցի ընթացքում, որ անգամ զոհ է եղել, ինչ որ մարդ է մահացել այդ ընթացքում, հա, ելի կլիմայական պայմաններում, թե ավելի ուրիշ պատճառով եղավ։ Զոհեր շատ են եղել այդ ընթացքում, ընդհանուր 6 զոհ է եղել։ Մեկը մահացել է, հայերեն չեմ կարող ասեմ, ուղեղի աճոկ, աճոկ դառնալու։ Այո, այո։ Վերջի զոհը Պապեդայի վրա եղել է թոքերի աճոկից, 3 հոգի մնացել է ձնահոսքի տակ, մի հոգի ուղակի փոքվել է, առանց փոքվել ենք իլա։ Իսկ հայեր շատ կային, թե միայն դուք էիք։ Չէ, հայ 2 հոգի ենք, ես ու Հայկը, հայրապետյան Հայկը, Հայկը ամենաշատ 7000 բարձրացած հայն է, ամենաշատ 7000 մետրանոց սարեր բարձրացած։ Հայկի հետ միասին ենք սկսել ճանապարհորդությունը Օշ քաղաքից, Կիրգիզիայի։ Սկզբում Լենինը, հետո Խանտենգրին, Խանտենգրից հետո Հայկի առողջական վիճակը ուղղակի ցույլ չտվեց Պավելյան փորձել, որովհետև ցավացող հիվանդ կոկորտով արդեն 2-ը բարձրացել էր, 3։ Ու Հայկը Խանտենգրից հետո վերադարձավ Հայաստան։ Փաստորեն վերադարձավ Հայաստան։ Գերգ, եթե չեմ սխալվում, նաև սա ինչպես մյուս մարզաձևերում ունենում են կարգեր, հա, առաջին կարգ, երկրորդ կարգ, դուք որ կարգ վերցրեցիք։ Չէ, կարգ դեռ չեմ ստացել, որովհետև հետաքրքիր ստացվեց շատ։ Ի դեպ, երրորդ կարգ ստանալու համար հարկավոր էր 1B բարդության կատեգորիայով
սար բարձրանալ, իսկ խանտենգրին 5 այա, կաբեդան 5B, իրենք ավելի բարդ են, բայց դա չի հաշվում։ Պաստորը, այո։ Այսինքն պետք է բարձրանալ, հենց այն ինչ որ պետք է բարձրանալ։ Լոգիկան որտ։ Ուղղակի տենց ագրված պետք է տենց անել, դրա համար չեմ անհանգստանում, որովհետև 1B կատեգորիայի սարեր մեր Հայաստանի մոտ շատ կա, ինչ որ մի պահի ազատ ժամանակ ունենամ, անպայման կանեմ եք։ Բայց շատ ափսոս, իսկապես ափսոս, որովհետև այդ հաղթահարել եք ավելի բարդը և չեք ստացել… Հա չէ, կապ չունի ու պետք է անել են, ոնց որ ռեգլամենտով, ոնց որ տված է, պետք է տենց անել։ Մեկնելու եք ևս մեկ անգամ։ Հա, ևս մեկ անգամ չէ, հլը, շատ սարեր կա բարձրանալու, ընդհանուր այդ ծրագրի մեջ, Սնեժնի բարձ ծրագրի մեջ, դեռ Լենինն է, որը չենք բարձրացել, Գագաթին չենք հասել, պիկ Կարժենյովսկայի ու պիկ կոմունիզմը, որը նախկին Սովետական տարածքի ամենաբարձր կետն է, Պաբեդայից մի 40 մետր է բարձր, 7590 քանի մետր։ Դա է պետք բարձրանա, որ փակեմ ծրագիրը, ուղղակի փակեմ Սնեժնի բարձի, հետո ինչի թվում է, արդեն Հիմալայան էր անցնեմ 8000-ների։ Մի հետաքրքիր հարց առաջացա մոտս, չեք կարոտել Փափուկ անկողին, տաք տուն, և այլ են ինչ որ մենք ամեն որ անում ենք և դա չենք գնահատում, կանգուցը չենք պատկերսնում, որ դա շատ ավելի հարմար է մեզ, ու դուք սարերում է ծրտին, որովհետև ես տեսել եմ ձեր նկարները, Գևորգ, թե ինչ ծուրտ վիճակում դուք նկարներ էիք դնում ամբողջովին զարձակալած, չեք կարոտել։ Կարոտել են խոսքը չի, տունը շատ շատ էի կարոտել, որովհետև դեղ երկի հարմարություններից բացարձակ ոչինչ չկա։ Դե հա։ Ես ասեմ, հարմարությունների մասին է չի խոսք ուղարկի, որ ծորակը բացես, ջուր լցնես, խմես, այդ իարդը։ Այն մինիմալ բանը, որ մենք տանը ամեն որ անում ենք ու այո, այո։ Այնտեղ 6000-ից հետո մի 30-40 րոպե պետք է, որ ձունը հալացնես, դառնա ջուր, երացնես, որ հետո կարնաս, խմես, նկատի ունեմ երկ է, հատո ամեն ինչը։ Լավ, մեկ օր հետաքրքիր է, երկու օր հետաքրքիր է, բայց արդեն դա կարող է հոգնեցնել և… Հա, ընդեղ ամենաբարդը հոգեբանական ճնշումն է, ամեն ինչի մեջ ամենաբարդը հենց հոգեբանական մասն է։ Իսկ ձեզ հետ հոգեբաներ կային։ Չէ։ Չէ։ Չէ, ինձ ծում ընդեղ հոգեպես շատ առողջ մարդիկ էլ չկային, ամեն մեկը ինչ-որ մի ձև… Մի գաղտնիք բացեմ մեր հեռուստադիտողների համար, ես Գևորգին ճանաչում եմ վաղուց աշխատանքի բերումով, որպես երկու մշակութային մարդիկ և մի անգամ մի առիթով ասեցի, Գևորգ, քեզ տեսնում սարերում, ինչ-որ նման կերպարի մեջ և ահա փաստորեն ճիշտ էի տեսնում, բայց ոչ ցուրտ սարերում էի տեսնում, այլ ավելի կոմֆորտ։ Շատ լավ, Գևորգ, մի փոքրիկ անդրադարձ կատարենք նաև ձեր հետագա գործունեությանը, որովհետև դուք ամեն դեպքում հեռուստադիտողի կողմից սիրված դերասան եք և պահանջված դերասան եք և եկեք ընդունենք այն փաստը, որ կարոտում են ձեզ մարդիկ։ Ինչ եք անելու, վերադառնալու եք։ Չէ, ինձ թվում է մոտակա ժամանակներում չեմ պլանավորում ընդհանրապես վերադառնալ նկարահանումներին, հիմա ավելի շատ ուզում եմ զբաղվում հենց լեռնագնացությամբ, մարդկանց լեռներ տանելով։ Արդեն դուք կազմակերպեք, այո, ճիշտ հասկացա։ Ինձ թվում է ուզում եմ լեռների շուրջ իմ ամբողջ գործունեությունը ծավալեմ լեռների շուրջ, արդեն կա անցած տարվանից աշխատում է Stalker Expeditions կոչված տուրիստական եմ, տուրիստական չէ, արշավական ակումբ, լեռնագնացության ակումբը, ուզում եմ դա զարգացնեմ, ուզում եմ… Դիմողներ շատ կան։ Չէ, որովհետև ակտիվ տուրեր չկային, որովհետև ես ինքը սարերում էի, իսկ այնտեղ մարդ չեմ տանելու, տուրերը լինելու են Արարատ, Կազբեկ, Էլբրուս, իսկ ես լրիվ ուրիշ տեղի, իսկ սեզոնը իրանց կարելի ասել նույնն է ամառն է, դրա համար այս տարի տուրեր չեն եղել, այս տարի որոշեցի ես ինքս բարձրանամ, մյուս տարի էլ իմ վրա ժամանակը կդնեմ դեռ։ Գևորգ, ես ուզում եմ մի ավելի շատ խորքային և ինձ համար և բոլորիս համար ցավոտ թեմայի մասին խոսել, ես գիտեմ, որ դուք 44 օրյա պատերազմի մասնակիցը կնաև և չեք սիրում այդ մասին խոսել, բայց այն ու հանդերձ, ինչպիսին էր ձեր ընտանիքի արձագանքը, ինչպես եղավ, որ որոշեցիք վեր կանալ ու միանգամից գնալ պատերազմ։
Իսկ իմ ընտանիքում դա մի քիչ ավելի նորմալ էր, քան կարողա շատ ուրիշ ընտանիքներում, պապաս մինչև 44 տարին արդեն երկու պատերազմի մասնակցել էր, այսինքն մաման սովոր է։ Այո, այո, ճանապարհել եւ նորից սպասել։ Հա, իհարկե, վստահ եմ շատ անհանգիստ անցել իրանց համար այդ ամեն ինչը, շատ անհանգիստ, բայց հիմա է դա։ Այո։ Ինչ արած։ Իսկ այ տեսեք ինչ է ստացվում։ Գևորգը գնում է պատերազմ, Փարքասը վերադառնում է։ Գևորգը որոշում է բարձանալ Սարեր եւ կրկին մաման սպասում է, քույրիկը սպասում է, ում իդեպ ողջունեմ եմ հողում։ Ինչպեսի արձագանք է լավ։ Այս անգամ ինչպես մտեցան այդ հարցին, որ դուք պետք է ամիսներով լինեիք Սարերում։ Երկե մաման չի նեղում այդ հարցերում, այսինքն չի ասի, մոտ ցույց չի տա, բայց գիտեմ, որ անհգստանում է, որ ամեն անգամ ինչ-որ նման տեղից հետ են գալի, ասում է՝ «Վայ բալես, խնդրում եմ, մեր չգնաս»։ Ահա։ Ահա, փաստորեն։ Ասել ասում եմ, նամ, դու լավ դերացած, ասում եմ՝ «Լավ»։ Վերջանում է։ Դանո վերջանում է։ Մենք հասկացանք ձեր հետագա ծրագրերի մասին և ձեզ հաջողություն ենք ցանկանում ավելի բարձունքներ գրավելու բնագավառում, եթե ավելացնելու որևիցե բան ունեք, համեցեք։ Չէ, ճիշտ, շնորհակալություն հրավերի համար։ Ես ամենաշատ շնորհակալ ձեզ, որ ժամանակ գտաք եւ հյուրընկալեցիք, հույս ունեմ հաջորդ նվաճումների մասին եւս կհանդիպենք, կխոսենք։ Ինչպես նաեւ ես անկեղծ որպես հեռուստադիտող կարոտել եմ Գևորգ դերասանին։ Գուցե մի օր վերադառնաք այնուհանդերձ։ Բացարձակ չեմ բացառում, ուղղակի հիմա չեմ ուզում, հիմա ուղեղս զբաղված է։ Հասկանալի է։ Թերևս այսօր այսքանը կհանդիպենք, խոստանում եմ։